Եթե խոսքը գնում է մանդատի ձգելու պահանջի մասին, էթիկայի հանձնաժողովը մանդատի ձգող մարմին չի։ Մանդատի ձգելու համար գոյություն ունի ընդհացակարգ, ԱԺ խորհուրդը կամ 27 պատգամավոր, ովքեր որ իրանք ունեն։ Պետք է դիմեն ՍԴ, եզրակացություն ստանան, որ ԱԺ-ն իր եզրակացության հիման վրա մանդատի ձգի կամ չձգի։ Հետևաբար էթիկայի հանձնաժողովը ստեղծելը դա չոր անիմաստ ժամավաճառության մասին խոսակցություններ են։ Հիմա եթե կամք կա նման process սկսելու քաղաքական, թող ցույց տամ, որ կամք կա, եթե չկա, ես կարծում եմ թեման արդեն անիմաստ շարքվում է։